Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Եղբայրության փայլուն օրինակ են Դավիթն ու Լեոն։ Ցավոք, մեր ժամանակներում արդեն խիստ հազվադեպ, խնդրում եմ, պահպանեք գիծը, դա այնքան գեղեցիկ է, այնքան ուսուցանող։ Հերիք չէ աղքատներին ցածրացնեք հարուստների առաջ, այնքան տհաճ էր, երբ էդ հարուստի լակոտ Գրիշոն Լեոյի վերարկուն գետնին գցեց, դե դրանով նենց եք անում, որ հարուստներն աղքատներին ձեռք առնեն, գրում են հեռուստադիտողները։ Իդեալական դերասանական կազմ, եղբայրության ամենասիրուն օրինակ, յուրահատուկ պապիկի դաստիարակած երեխաներ, ապրեք բոլորդ, շատ լավն եք, գրում են հեռուստադիտողները։ Հուննան ինչքան էլ վատը լինի, բայց կնոջ հետ միասին լավ ծնողներ են իրենց երեխաների համար, խիստ ու հետևողական։ Գրիշոյին վերահսկում են ոնց հարկ, նա չեն թողնում քրոջը նեղացնի ու խեղճացնի, ինչը շատ ճիշտ է, երբ տղա երեխային ընտանիքում արտոնություններ չեն տալիս, որ քրոջը նվաստացնի ուրիշների մոտ ու խեղճացնի, դարձնի ձայնազուրկ։ Իրենց աղջկա Լեայի հանդեպ էլ շատ ճիշտ են, հանգիստ լսում են ու հասկանում, վստահում ու աջակցում են, մի խոսքով, որպես ծնող դեռևս ճիշտ գործողություններ են անում։